Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, առաջարկում եմ տեսալուց քաղաքական մեդիայի massinorenki 9-րդ հոդվածը 3-ի ամսում, որտեղ ցեղության շարադրված են ներկայացված են ներկայացված է համանախագումներ որոշ տեսակի արտադրանքների վերաբերյալ ավելի կոնկրետ էրոտիկ բնույթի տեսալոսողական հաղորդումներս արսապ եւ ակնհայտ բռնություն պարունակող ֆիլմերը ինչպես նաեւ անչափահասների առողջության մտավոր եւ ֆիզիկական զարգացման դասիրակության վրա հնարավոր բացասական ազդեցություն ունեցող հաղորդումները կարող են երթեր առցակվել ժամը 24-ից առավոտյան 6-ը մեր առաջարկությամբ այս շարքին ենք առաջարկում ավելացնել նաև քրեական ենթամշակույթի կարոս բառնակող ֆիլմերն ու տեսահոլովական հաղորդումները ըստ էության նրանց համար եւս ժամային ծամանապակում սահմանելով հանրային multiplexum։ Առաջինից երկրորդ ընթերցման ուրեմն ընթացքում մեր Կառավարության գործընկերների հետ քննարկել ենք բնականաբար այս հարցը եւ հենց առաջին ընթերցման ժամանակ էլ եւ նաեւ դրանից առաջ էլ Կառավարության նաեւ նախանիստում էլ ես ամբողջությամբ ընթունել եմ Կառավարության այն դիրքորոշումները, որ բնականաբար այս նաեւ հեռուստարանը ժողովի մեր գործընկերների դիրքորոշումները այն մասին առայն, որ ուրեմն այդքան էլ միգուցե པարզ չի իրարելուց թե ինչ ասել է քրյականի ենթամշակույթի հարոս բառն օ filmերի ոճալուսողական հաղորդումներ, այս ուրեմն հարցադրումը լրիվ լեգիտիմ համարելով մենք ուրեմն որոշակի գրացում արեցինք առաջին քննարկումից հետո հիմնավորումում, հիմնավորման մեջ ըստեղյության նշելով, որ քրյական ընդհանուրակույտի որը մենք կարոս բարակապակցություն ասելով նկատի ունենք քրյական ընտանմշակույթի քրյական ընտանմշակույթի ռոմանտիզացված կերպարների տարածում ապօվելը տեսալոսովական մեդիայի միջոցով ըստեղության ըստեղության նաև մենք հաշվի ենք առել մեր HR-ի գործընկերների կողմից ներկայացված այն հիննավորումները եւ նաեւ նրանց կողմից արդեն իսկ գործունեություն ունեցող ճափորոշիչները, որոնք բխել են իրողությունից, որտեղ նրանք սահմանում են, որ ուրեմն ճափորոշիչները մեջ գրել են նաեւ նպաստում են հանցագործ աշխարհի բարքերի, վարվելաձևերի, խոսերաձևերի հասարակական մշտարածմանը, հանցագործ կերպարների եւ կենսագերպի ռոմանտիզացիային: այսինքն այս կետը եւս ինչ այս օրենքի ընդունումն էլ մեր գործընկերներ ուշադրության կենտրոնում էր եւ մենք մեծ հաշվով օրենքում փոփոխություն անելով նաեւ քաղաքական հեռում մեր մեդիա գործընկերներին նաև հաշվի առնելով որ 2020 թվականին Հայաստանի Հանրապետությունը կիրականացրել է քրյական ընտամաշակույթը սահմանելով դրա ուրեմն ամբողջականակիրի եւ մենք կարծում ենք որ քրյական որ ես դերքում արկա ուրեմն գործողությունները, կարոզելը հանային մուլտիպլեքսում, ուրեմն ցերեկային ժամերին ճիշտ է եւ ուրեմն հիմնական ազդեցությունն ունում հասարակության, հասարակական հարաբերությունների վրա։ Այստեղ նաեւ, բայց շատ կարեւոր է նաեւ պարոն Հայրապետյանի այն հիմնավորումները իրողության մասին, որ հանային մուլտիպլեքսի ուրեմն դերը, նաեւ մենք ոլորտը չի չափազանցնենք, սա իհեմ շատ կարևորում եը քանի որ Ա այո կապելային հեռուստաանկերությունների ցավալը գնալով ավելանում է եւ սրանել եթե ավելացնենք համացանի գիրառելիությունը օգտատերերի ագդ, քանակը ասել է թե, թե թվում է թե մեր փոփոխությունները հանային մուլտիպլեքսում դառնում դա են անիմաստ բայց քանի դեռ կա հանային մուլտիպլեքսը քանի դեռ այն հեռարձակվում է ցերեկային ժամերին եւ քանի դեռ մենք եթերում տեսնում ենք քրյական բարքերի քարոս քրյական ենթամշակութի քարոս ողնակող ուրեմն տարեր ֆիլմեր որտեղ կարող են ուրեմն ռոմանտիզացված վիրականի ընդհանուր մշակույթ գերպարները, որտեղ կարող են դրական կերպով ներկայացվել օրինակ մարդկային տարբեր տեսակի աստիճանակարկությունները, որոնք չեն բխում Հայաստանի Հանրապետության օրենսդրությունից, այս ամենը պետք է կանխվի օրենսդրի կողմից եւ օրենսդրի նպատակը առաջին հերթին բնականաբար ուղղելով քաղաքական ուղerts մեր գործընկերներին, առաջին հերթին սա է եւ բնականաբար նաեւ օրենքի համաձայն ը մոտեցումը պետության քրեական ընդհանամշակույթի կարոզին առհասարակ շօնականություն ճմորանակ հավանել տեսանյութը եւ բաժանորթագրվել Civic EM-ի YouTube-ian Edge-ին